հանրապետությունում չկա քաղաքական ուժ, որը իրեն պատասխանատու համարի արկա գործընթացների եւ արկա զարգացումների համար։ Եթե հիմա եթե նշանակի չէ, ես չասեմ ներողություն։ Դակի բան ասեցի, եթե նշանակի չէ մի անձի, որ էլի հանրապետական չի, նշանակի նույն ոչինչ չէ, որ հանրապետական կուսակցությունը ոչ մի պատասխանատվություն ոչ մի բանի համար չի կրում։ Հետո ինչ որ անձերը լավ աշխատեն, թե լավ աշխատեն, անձերին կգնահատեն, հա եւ ճարապարհ կդնեն։ Մեր խնդիրը իսկապես վարչապետի խնդիր չի։ Մեր խնդիրը քաղաքական համակարգի խնդիրն է։ Մեր խնդիրը նախ եւ առաջ իշխող քաղաքական ուժի խնդիրն է, որը ինչ որ նոմինալ անվան տակ հավաքածրել է փոխաբերելի։ Փաստ գրպանում մարդկանց։ Եթե այնպիսի քաղաքական ինտելեկտո մարդկանց հավաքագրեին այդ անվան տակ, իհարկե մեր վիճակը ավելի լավ պետք է լիներ։ Բայց ես ուզում եմ հիմնականապես ուղղակի ձեր համար հատուկ երանել։ Տեսեք, 2008 թվականին Հայաստանի Հանրապետության հնա դոլարային հասարակությանը ասել ու կազմել էր 11 միլիարդ 916 միլիոն դոլար։ 2013-ին սանախնական ընդ 1%-ից ավել շեղում չի լինի։ 2013-ին, այսինքն այս իշխանությունների եմ ասել, գործունեության արդյունքում նույն հնա դոլարային հասարակությամբ կազմել է 10 միլիարդ 300 միլիոն մոտավորապես դոլար։ Այսինքն մոտավորապես 10% անկում 5 տարիների ընթացքում դոլարային արտահայտության։ Նույնը կարելի է դերել մեկ շնչի հաշվով, որ մենք բոլորս միասին վերցրած աղկատացել։ Իհարկե բացառություններ կլինեն, համաշխարհային ճգնաժամ եւ այլն, բայց սա այս որակի, այս տիպի իշխանության գործունեության արդյունքն է։ Եկեք գոնե մի բան ընդունենք, որ 2008 թվականին, 2007 թվականին մենք այո, մեր երկիրն ուներ բազմաթիվ խնդիրներ, եւ այդ խնդիրներից որևէ մեկը համարը չի լուծված։ Անգամ ավելի, 2013, այսօր 14 թվականի ապրիլի 4-ը, այսօր մենք ունենք շատ ավելի շատ խնդիրներ, շատ ավելի սուրենի խնդիրներ են դրված, քան եղել է սրանից 6 տարի առաջ։ Այսինքն, չի, ինչ որ կապ։ Հա, լավ, դեսակ։ Բա կարող չի նշանակել, որ ամեն ինչ պետք է վատ լինի, ինչ որ լուծումներ են լինել։